Բարի երեկո, ազատության եթերը շարունակում է լրատվական կենտրոնը։ Երկու ժամ ուշացումով խորհրդարանում քիչ անցկը մեկնարկի ազգային ժողովի ղեկավար Մարմնի խորհրդի նիստը հաստատելու կամ մերժելու վաղվա արտահերթ նիստի օրակարգը։ Իշխանությունները նախագիծ են մշակել, որով առաջարկվում է փոխել սահմանադրությունը միայն խորհրդարանի քվեարկությամբ շրջանցելով փաստաթուղթը սահմանադրական դատարան ուղարկելու պարտադրանքը։ Ընդ որում Միմքայելը չի թաքցնում սա անում են ընդդեմ Հրաչ Թովմասյանի, ավելին մոտ 1 ժամ առաջ ազգային ժողովի կայքում տեղադրվել է սահմանադրությունում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծ, որը վերաբերում է սահմանադրական դատարանի անդամների եւ նախագահի պաշտոնավարմանը, ըստ այդմ մինչև սահմանադրության 7-րդ գլխի ուժի մեջ մտնելը նշանակված դատարանի նախագահի եւ անդամների պաշտոնավարումը դադարում է սահմանադրական դատարանի դատավորների թափուր տեղերի համար առաջադրումները կատարում են հաջորդաբար կառավարությունը, հանրապետության նախագահը եւ դատավորների ընդհանուր ժողովը։ Այս փոփոխությունների հիման վրա առաջացած թափուր տեղերը համալրելու ընթացակարգը եւ ժամկետները սահմանվում են սահմանադրական դատարանի մասին օրենքով նախատեսված հատուկ ընթացակարգով, որոնք պետք է ընդունվեն եւ ուժի մեջ մտնեն մինչեւ այս տարվա ապրիլի 1-ը։ Որպես հիմնավորում նշվում է սահմանադրական դատարանի ներսում եւ դրա շուրջ առկա ճգնաժամն այս պահին ունի մի քանի ասպեկտ, որոնք լրջագույն մարտահրավեր են Հայաստանի ժողովրդավարության, ինքնիշխանության եւ իրավական որակների համար։ Սահմանադրական դատարանի ստեղծված իրավիճակը դատանի ճգնաժամը հանգուցալուծվելու է այս տարբերակով։ Հանգուցալուծվելու է ամենաօրինական եւ միանշանակ արագ ժամանակահատվածում, որը որ հնարավոր է, որտեղ մենք Հայաստանի Հանրապետությունը այլևս չենք կարող թողնել այն պարտիզանական փոքրիկ խմբակների գործունեությանը, որը որ դեռ կան, եւ այդ գործունեությամբ զբաղվող մարդկանց այդ անմիջական կապ ունեցող մարդկանց ազդեցության տակ չենք կարող թողնել նաեւ սահմանադրական դատարանի գետ 1 դատավորի կարգավիճակ կամ պաշտոն, հա, ես հատուկ եմ դա ընդգծում, որպեսզի նշեմ, որ խոսքս չի վերաբերվում բոլոր դատավորներին։ Եվ տեսեք, փաստորեն սկզբում մի նախագիծ էր շրջանառության մեջ դրվել Վահագն Հովակիմյանի ձեր խմբակցության ներկայացուցչի, որը առաջարկում էր արդեն սահմանադրությունում փոփոխություն կատարելը կամ հանրակրվեով, երբ փոփոխությունը կատարվում, լինի առանց սահմանադրական դատանի։ Փաստորեն սա այդ նախագիծն է։ Եկեք ոչ հիմա չբացառենք, այս ամենը քննարկման փուլում է, դեռ պետք է խորհրդի նիստ լինի, դեռ պետք է ազգային ժողով։ Դա երկու նախագիծ է դուք շրջանառ Այո, երկու նախագիծ է դրված շրջանառության մեջ, հիմա խորհրդի նիստը կլինի քիչ անց եւ մենք կիմանանք բոլոր մարդկները միասին։ Իսկ ընդդիմադիրների արձագանքից չեք մտահոգվում, ի վերջո կարող է սա դիտվել կոշտ ճանապարհ։ Դուք միանգամից որոշել եք դադարեցնել յազորը։ Ես կարծում եմ մեր գործընկերները, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, Լուսավոր Հայաստան կուսակցությունը, որոնք բազմիցս արտահայտվել են սահմանադրական դատարանի ճգնաժամի մասին եւ սահմանադրական դատարանում արկա եւ ընդհանուր դատական համակարգում արկա ճգնաժամի մասին, եւս մեկ հնարավորություն ունեն այս ճգնաժամը լուծելու եւ մեր հետ համատեղ այդ process-ը արագացնելու։ Հայաստանի Հանրապետության 3 ճյուղերը եղել են զավթված նախկին իշխանության ներկայացուցիչների Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի եւ իրենց բեկորների կողմից։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ազատել է այդ ճիրաններից, ազատել է կառավարությունը, ազատել է գործադիրը, ազատել է ազգային ժողովը, իսկ հիմա ազատելու է դատական համակարգը, եւ դրանով կարծում եմ ավարտի է հասցնելու հեղափոխությունը լիարժեք, որովհետև Հայաստանի Հանրապետության իշխանությունը բաղկացած է 3 ճյուղից, եւ մենք չենք կարող վտանգի տակ դնել Հայաստանի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետությունը որպես ժողովրդավար իրավական երկիր եւ շատ կարեւոր մի փաստ Հայաստանի Հանրապետության Սահմանության 2-րդ հոդվածը, որտեղ որ ասվում է, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը դա Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է եւ հակառակը։ Ուստի մենք գործում ենք այն լիազորությունների շրջանակներում, չխախտելով որևիցե բան, եւ լուծում ենք այն ճգնաժամը, որը որ ժառանգություն է ստացել։ Հրաչ Թովմասյանը լինի, որևէ դատավոր լինի, որևէ մեկի եւ անգամ ամբողջ այդ դատարանի արժեքը չի կարող լինել այնքան, որի դիմաց նման փոխզիջումների գնա պետությունը, այսինքն զիջի իրավունքի գերակայության արժեքը, սկզբունքը հանուն անձնական խնդիրներ լուծելու, ասենք մի գրիչի պատմությունից ստեղծված ինչ որ
ծիծաղալու պատմությունից ստեղծված, հա, խնդիր, անձնական խնդիր լուծել։ Սա անձնական խնդիր է դարձել իշխանության համար։ Եթե առանց սահմանադրական դատարանի եզրակացության փորձ են հանրաքվե կազմակերպել, պրոցեսն ինքնին կլինի անլեգալ, ոչ լեգիտիմ և օրինականության սկզբունքը կխախտվի և կասկածի տակ կդրվի այդ ամբողջ գործողությունը բոլոր առումներով։ Դուք այս գործողությունների դեմ եք, այսինքն այս առաջարկները։ Մենք դեմ ենք նման ճանապարհով այդ խնդիրը լուծելուն, ավելին ասեմ, այդտեղ խնդիր չկա, դա դարձել է խնդիր, Վահե Գրիգորյանին ընտրվելուց հետո, մինչ այդ իշխանությունը շամպայն էր խմում սահմանադրական դատարանի նախագահի հետ, Գերմանիայի դատարանի նախագահ էր ընդունում, իսկ խորհրդարանի նախագահը շամպայն խմելիս ասում էր, որ Հրաչ Թոմասյանը պաշտոնավարելու է իր ժամկետով։ Հետևաբար, այս խնդիրը արհեստական ձևավորված խնդիր է, սա հեղափոխությունից հետո առաջ քաշված խնդիր չէ, հեղափոխությունից հետո նման օրակարգ չի եղել, և այս խնդիրը արհեստական ձևավորել են և սկսել են այն հանրությանը մեր ժողովրդին մատուցել որպես ճգնաժամ, որպես պրոբլեմ, որպես ձեր վատ ապրելու խնդիր։ Այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացին որևէ հարցով չի հասնում սահմանադրական դատարան։ Այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պայքարում են, պատին են բախվում առաջինացյանի, վերաքննի ճճրաբեկ դատարաններում։ Այս իշխանությունը երկու տարվա ընթացքում ոչինչ չի արել այս դատարանները կարգի իրավիրելու, որտեղ Հայաստանի Հանրապետության հազարավոր քաղաքացիներ ամենօրյա ռեժիմով բազմաթիվ պրոբլեմներ ունենում։ Բայց քանի որ քաղաքական խնդիր է դրված մի մարդու հետևից ընկնելու, որը մեզ համար ոչ մեկ է, ոչ մեկ, այդ մի մարդու հետևից ընկնելու համար ժողովուրդը գնալու է հանրաքվեի, այսինքն սահմանադրությունը չենք փոխում, մի հոդված ենք փոխում, որ այդ մի մարդու հարցը դուք լուծեք, սա գիտեք, մի անգամ եմ ասել, տանկով ճնճկուկին, երբ որ կրակում են, ճնճկուկին սարքում են օդից հերոս։ Սա մեթոդ չի, սա լուծում չի, և այս ցայտնոտային լուծումները, տեսնում եք, երեք օրա խորհրդինիչ չեն կարողանում կազմակերպել ազգային ժողովի։ Սա ցայտնոտի մեջ է իշխանությունը, և հարց, ինչի համար։ Այժմ իշխանության արձագանքը ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին նախագահ Ռուբեն Հայրապետյանի երեկվա հայտարարություններին։ Դուրս գալով ոստիկանությունից բազմաթիվ աղմկահարույց պատմություններով հայտնի Հայրապետյանը սպառնալիքներ տվեց իշխանությանը համեմելով վիրավորանքներով նրան զորակցելու եկած հանրապետականներն էլ ծափահարում էին։ Մյուս կողմից, ինչպես այս նաև նախորդ տորերի դեպքերը հարցեր են բերել, եթե ապացույցներ չկան, ինչու են իրավապահները մարդկանց բաժիններ տանում, հատկապես նրանց, որոնք ընդդիմություն են ներկայանում։ Խորհրդարանի Պաշտպանության և Անվտանգության հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանի համոզմամբ ոստիկանությունը իրեն վերապահված լիազորությունները չի իրականացնում և կաշկանդված է գործում։ Այն դեպքում, երբ երեք բերման ենթարկված ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին նախագահ, հանրապետական նախկին պատգամավոր Ռուբեն Հայրապետյանը հենց ոստիկանության շենքի մոտ հարված հասցրեց ողջ համակարգին։ Հիշեցնենք, բերման ենթարկված, ապա ազատ արձակված Հայրապետյանը սպառնացել էր մի օր ինքն է պարկեցնելու և ոտքերը մաքրելու նրան։ Բայց որ ես եմ պարկաստելու մի գեղեցիկ օր ու ոտքերս մաքրեմ ինձ վրա, այդ հաստատ տենց լինելու է։ Պարոն Հայրապետյան, ոստիկանությունը այստեղ ունի հսկայական անելիք և իրավունք չունի, ես չեմ հիշում, որ ոստիկանության պատերի տակ երբևիցե որևէ մեկ իրեն թույլ տար այդպիսի արտահայտություններ։ Չի եղել բոլոր ժամանակներում, ինչքան ես հիշում եմ, 90-ականներից մինչև հիմա։ Դուք ասացիք, գործողություններ պետք է լինեն, ի՞նչ գործողություն եք դուք օրինակ։ Օրենքից սահմանված գործողությունները սպառված չեն, բայց ես չեմ տեսնում, որ ոստիկանությունը իրեն պահված լիազորությունները իրականացրել էր, որովհետև հակառակ դեպքում նման արտահայտություններ եմ դրսևորում, դժվար թե որևէ մեկը կարողանար հնչեցնել։ Դուք կարծում եք, որ ոստիկանությունը հապաղում է, ճիշտ չի գործում, ճիշտ չի արձագանքում երեկվա հայտարարությունը։ Պետք է գիտակցի, որ առաջին հերթին ինքը ուժային կառույց է, և երեկ ես նկատեցի, որ ոստիկանությունը կաշկանդված էր, և ոստիկանությունը փաստորեն ստացավ այնպիսի հարված, այդ հարվածը միայն ոստիկանությանը չէր, դա նաև ընտրությունների արդյունքում քաղաքական լիգիտիմ ձևավորած իշխանությանը միտված այսպես թիրախային հարված էր, և դա կարծում եմ լավ մտածված էր։ Դուք չտեսաք հավաքվածների ծափերը, այնտեղ կային նախկին ընդդիմադիր դաշտի կարկառու ներկայացուցիչներ, այնտեղ կային հանրապետական կուսակցության ներկայացուցիչներ, և բոլորը այդ ծափերը ինչին էին միտված, ոտքերը մաքրելուն։ Այդ նույն հանրապետականները գիտակցում են այդ ծափերով ինչն են խրախուսում։
Մինչ պաշտպանության հանձնաժողովի նախագահը օրենքով սահմանված գործողությունների ակնկալում ոստիկանությունից, ոստիկանապետի տեղակալ Վարդան Մովսիսյանն այսօր անդրադառնալով ոտքերը իրենց վրա մաքրելու և ոստիկանության գործողությունները կապիկություն որակելու Ռուբեն Հայրապետյանի հայտարարություններին ասաց, թե յուրաքանչյուր անօրինական գործողություն պետք է գնահատական ստանա։ Բայց չի կարող ասել, արդյոք Հայրապետյանի հայտարարություններում սպառնալիք կար։ Դե ես չեմ կարող դա հիմա գնահատական տալ, սպառնալիք էր, թե սպառնալիք չէր, կարող է դա լինի զուտ էմոցիոնալ արտահայտում կամ չեմ անում, բայց նման արտահայտությունը իհարկե ողջունելի չի ոչ մի անձի կողմից, այստեղ անկախ անձերից։ Ուղղակի այն ինչ որ մենք դրան կարզականքենք, թե չենք կարզականքի, արդեն դա այլ խնդիր է։ Արդյոք կբացահայտվի նաև հոկտեմբերի 27-ը հեղափոխությունից հետո թերևս ամենաշատ բարձրացվող հարցերից է, հատկապես որ մարտի 1-ի գործը բավական արագ դատարան հասավ։ Զոհերից Յուրի Բախշյանի այրին դիմել էր դատախազություն, միջնորդելով վերաբացել կազմակերպիչների մասով անջատված գործը, հայտնի է, որ դիմումը բավարարվել էր և ահա նոր զարգացումներ կան։ Հոկտեմբերի 27-ի գործից անջատված և կարճված մասի քննություն իրականացնելու համար ԱԱՑ-ում քնչական խումբ է ստեղծվել։ Այսօր ազատության այդ զրույցում հայտնեց գլխավոր դատախազի խորհրդական Գոռ Աբրահամյանը։ Դիմեցինք նաև ազգային անվտանգության ծառայություն մանրամասներ ստանալու նպատակով առաջարկեցին գրավոր հարցում ուղարկել։ Գոռ Աբրահամյանի խոսքով ԱԱՑ-ում քնչական խմբի ստեղծումը պայմանավորված չէ միայն Անահիտ Բախշյանի դիմումով։ Չեմ ուզում պայմանավորել, որ այդ ողոքի քննարկման շրջանակներում դա եղել, դա դատավարական պրոցես է, այսինքն որոշումը կայացվել է հիմնականում գործի քննության, այսինքն վարույթի օբյեկտիվությունը, ամբողջությունը, լրիվությունը ապահովելու նկատառումներից ելնելով։ Անահիտ Բախշյանը խնդրել էր նաև, որպեսզի այդ գործի քննությունը հանձնարարվի ՀԿՑ-ին, սակայն այդ մասով, ինչպես ասացիք, մերժվել է։ Պատճառը ի՞նչն է, կարող եք ասել։ Հիմնական պատճառը նաև, որ քնչական ենթակայությունը որոշվել է սահմանված կարգով, այսինքն պատշաճ ենթակայությունը համարվել հենց ԱԱՑ-ի վարույթին հանձնելը գործի քննությունը, բացի դրանից ինքը նաև վիճարկել էր այդտեղ նաև որպես վարույթ իրականացնող մարմնի ԱԱՑ-ին հանձնելու հանգամանքը, բայց սովորաբար դասարկի հետ կապված միջնորդությունները պետք է ներկայացվեն վարույթ իրականացնող քննիչի կապակցությամբ, իսկ դրա վերաբերյալ իր կողմից որևէ փաստարկ հիմնավորում չներկայացվել։ Քնչական խումբ ստեղծելու որոշումը հատուկ այդ անջատված մասով ինչով եք դուք պայմանավորում։ Հաշվի առնելով գործի կարևորությունը, նշանակությունը, նաև ողջ ծավալով քննության առարկա դարձնելու անհրաժեշտությունը, այդ մոտեցումը, քնչական խումբ ձևավորելու մոտեցումը տրամաբանական է եւ լրի օրինաչափ։ Տեղյակ եք ով է խմբի ղեկավարը։ Չէ, չեմ կարող դա ասել հիմա։ Հոկտեմբերի 27-ի ահաբեկչության զոհերից Յուրի Բախշյանի այրին Անահիտ Բախշյանը անցած տարվա դեկտեմբերի 18-ին դիմեց գլխավոր դատախազություն, պահանջելով վերացնել հոկտեմբերի 27-ի գործից անջատված մասի կարճման որոշումն ու սկսել նոր քննություն։ Մոտ 1 շաբաթ անց գլխավոր դատախազությունը բավարարեց դիմումը, սակայն հրաժարվեց գործի քննությունը հանձնել հատուկ քնչական ծառայությանը, ինչպես պահանջում է Անահիտ Բախշյանը, որը թերահավատ է, թե ԱԱՑ-ն կարողանա օբյեկտիվ քննություն վարել։ Միևնույն ժամանակ դատախազությունը տրամադրել է գործի բոլոր 57 հատորները, այդ թվում կարճված մասի 17 հատորը, որի բովանդակությանը տուժող կողմը նախկինում ծանոթ չի եղել։ Հոկտեմբերի 27-ի գործից անջատված մասը 2000 թվականին էր առանձնացվել, որպեսզի պարզվեր արդյոք կային հանցագործության այլ մասնակիցներ, դրդիչներ ու հնարավոր կազմակերպիչներ, սակայն հոկտեմբերի 27-ից առանձնացված այս գործը գլխավոր դատախազությունը կարճել էր 4 տարի անց, 2004 թվականին, հանցադեպի բացակայության պատճառաբանությամբ։ Այն ժամանակ գլխավոր դատախազի պաշտոնում Աղվան Հովսեփյանն էր։ Անահիտ Բախշյանի փաստաբան Զարուհի Մեջլումյանի խոսքով իրենք անհրաժեշտ հիմնավորումները ներկայացրել էին, թե ինչու են ցանկանում, որպեսզի հոկտեմբերի 27-ի գործը ԱԱՑ-ն չքննի։ Որ նախաքննության գաղտնիքով պայմանավորված չեմ կարող առավել շատ ինֆորմացիա տալ փաստական տվյալների հետ կապված, այնուամենայնիվ հենց փաստական տվյալներն էին մեզ բերել այն համոզման Տիկին Բախշյանին, որ քնչական ենթակայությունը պետք է փոխվի։ Իսկ ՆԱԱՑ-ից փոխանցեն ՀԿՑ-ին ինչու, եթե քակիրս ձևակերպում են։ Դրանք պայմանավորված են գործում առկա փաստական տվյալներով, այսինքն առնչությունը կոնկրետ այդ մարմնի հետ, որտեղ որ պետք է հիմա կատարվի քնչական գործողությունը հոկտեմբերի 27-ին։ Հոկտեմբերի 27-ին խմբի ղեկավարի առնչությունը, այսինքն կանխելու հետ կապված որոշ մանրամասներ,
ինչպես չի կանխվել։ Իրավապահներն այսօր գործողությունն իրականացրել Վահագն Վերմիշյանի գլխավորած քաղաքաշինության կոմիտեում, մանրամասներ դեռ հայտնի չեն, բայց ժամեր առաջ նա հեռացել է տարածքից։ Ազգային անվտանգության ծառայությունը գործունեությունը իրականացրեց այստեղ, օպերատիվ գործունեություն ավարտեցինք, մնացածը մեր մամուլի ծառայությունը ձեզ կտեղեկացնեմ։ Հաղորդագրություն կտարածվի, որտեղ քնության շահերից ելնելով ավելի բան չեմ կարող ասել։ Իսկ ի՞նչ տարանք հաշտասենյակից համակարգիչներ ինչն են։ Համակարգիչ կա, մեջի եւ որոշակի փաստաթղթեր գործին առնչվում։ Իրեն բերման են ենթադրում։ Ոչ։ Մամոնը նշում էր հնարավոր կաշառքի դեպքում։ Չեմ կարող ասել։ Եկեք այս բանին չմեկնաբանենք, ընթացքում արդեն պաշտոնական հաղորդագրությունը կլինի։ Իսկ երբ կլինի այդ հայտարարությունը։ Առաջիկա ժամերի ընթացքում։ Ես մի ժամանակ բերման չեն ենթարկել։ Պարոն Վերեշյանը այստեղ չի, դուրս է եկել։ Դուրս է եկել իրականքի հետ։ Բերման չեն ենթարկել, այդպեսի խնդիր չի եղել։ Ձեզ շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Դա ծանոթացնեք։ Իժվարանում եմ պատասխանել, չգիտեմ։ Այժմ էլ ժամի միջազգային լուրերը։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի եւ ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսի լարված հարաբերություններում նոր միջադեպ է տեղի ունեցել։ Երեքշաբթի օրը կոնգրեսին հղացի իր ամենամյա ուղերձի ժամանակ Թրամփը հրաժարվել է սեղմել Փելոսիի ձեռքը, ինչից հետո դեմոկրատ առաջնորդը հրապարակավ պատրել է նախագահի ելույթի տեքստի պատճենները։ Մոտ 1.5 ժամ տևած Թրամփի ելույթին կուսակից հանրապետականներն արձագանքում էին հոտնկայս ծափահարություններով տարբերություն ընդդիմադիր դեմոկրատների, ովքեր հիմնականում մնում էին տեղերում նստած։ Պատասխանելով Պոլիտիկո պարբերականի լրագրողի հարցին, ներկայացուցիչների խոսնակն իր առարկը գնահատել է սիրալիր։ Միացյալ Նահանգների նախագահը երրորդ անգամ դիմելով կոնգրեսին խոսել է մասնավորապես տնտեսության մեջ հաջողությունների, առևտրային նոր համաձայնագրերի, երկրի պաշտպանական կարողությունների ամրապնդման, համաճարակների դեմ պայքարի հաջող ընթացքի մասին։ Միացյալ Նահանգների նախագահական ընտրություններում թեկնածուի առաջադրման նպատակով դեմոկրատական կուսակցության Այովայում անցկացված ներկուսակցական քվեարկության արդյունքներով առաջատարն է 38-ամյա Փիթ Բութիջիչը։ Ինդիանա նահանգի Սաութ Բենդ քաղաքի նախկին քաղաքապետը նախնական արդյունքներով ստացել է կողմձայների 26.9%-ը։ Նրա մրցակից 78-ամյա Բերնի Սանդերսը հավաքել է ձայների 25.1%-ը, 70-ամյա Էլիզաբեթ Ուորենը 18.3%-ը, իսկ նախկին փոխնախագահ 77-ամյա Ջո Բայդենը զբաղեցնում է 4-րդ հորիզոնականը քվեների 15.6%-ով։ Բութիջիչը Հարվարդի և Օքսվորդի շրջանավարտ է տևական ժամանակ, զինվորական ծառայությունը անցել ամերիկյան զինված ուժերում ընդհուպ մաս կազմելով Աֆղանստանում տեղակայված ամերիկյան զորախմբին։ Ամերիկայի Այովա նահանգում ներկուսակցական ընտրությունների մեկնարկը, որոնց ընթացքում դեմոկրատական կուսակցության աջակիցները որոշում են նոյեմբերին անցկացվելիք նախագահական ընտրություններում Թրամփի գլխավոր մրցակցի անունը ուղեկցվել է սկանդալով, քվեարկության արդյունքները տեխնիկական խնդիրների պատճառով ուշ են հրապարակվել։ Չինաստանում կորոնավիրուսից մահացածների թիվը շարունակում է աճել և հասել է 490-ի։ Այս պահին երկրում հաստատված է վարակի 24,324 դեպք։ Մահվան 65 նոր դեպք է գրանցվել վարակի օջախը համարվող Հուբեյ նահանգում։ Երկու տասնյակից ավելի երկրներ հայտնել են վարակի ավելի քան 175 հաստատված դեպքերի մասին։ Չինաստանից դուրս կորոնավիրուսից մահվան 1 դեպք է գրանցվել Ֆիլիպիններում, եւս 1-ը Չինաստանի կիսաինքնավար շրջան Հոնկոնգում։ Ուկրաինայի խորհրդարանը հավանություն է տվել օրենսդրական նախաձեռնությանը, որով առաջարկվում է սահմանադրական փոփոխություններով կրճատել օրենսդիրների թիվը 400-ից դարձնելով 300։ Երկրի նախագահ Վլադիմիր Զելենսկու հեղինակած նախագիծն առաջարկում է նաև պատգամավորի համար պարտադիր դարձնել ուկրաիներենի իմացությունը և վերջին առնվազն 5 տարում երկրի տարածքում բնակվելու պայմանը։ Բացի այդ, կփոխվի նաև օրենսդիր մարմնի ընտրության համակարգը, հաջորդ գերագույն ռադան կընտրվի բացառապես համամաս մասնական ընտրակարգով։ Նախկինում օրենսդիրներն ընտրվում էին համամասնական և մեծամասնական ընտրակարգերով։
Շարունակեք դիտել Ազատություն, կհանդիպենք լրատվական կենտրոնի հիմնական թողարկմանը ժամը 20-ին։